Հայկական բարեգործական ընդհանուր միության Հայկի մասնաճյուղի անունից բարև ձեզ սիրելի հեռուստադիտողներ, ես Լուսինե Նալբանդյանն եմ։ Մինչև մեր հյուրին ներկայացնելը կուզեի մեր վարչության անդամների անունից եւ իհարկե անձամբ իմ անունից ցավակցություն հայտնել բոլոր այն դժվարներին, ովքեր կորցրեցին իրենց կյանքը, առողջությունը Լիբանանի Բեյրութ քաղաքում տեղ ունեցած ահռելի պայթյունի հետևանքով։ Շատ ցավալի է եւ իհարկե այսպիսի երևույթները շատ են ընկճում մեզ, մենք հայերս, որ աշխարհասփյուռ ենք եւ ցավոք սրտի հայ համայնք ունենք նաեւ Բեյրութում, հուսանք, որ դժվարների մեջ շատ չեն մեր հայրենակիցները, նույնիսկ եթե մեր հայրենակիցներն էլ չեն, ի վերջո մարդկային կյանքը այնքան թանկարժեք է եւ այնքան արժեքավոր, որ չեն կարող անտարբեր մնալ։ Ցավակցություններս նաև այն ընտանիքներին, ովքեր կորցրեցին ունեցանք նորից զոհեր Տավուշի դեպքերի հետ կապված, նախորդ հաղորդման ժամանակ ցավոք սրտի այդ թիվը ընդամենը 4 էր, հետո ավելացավ եւ ցավով պետք է նշեմ, որ մեր հաղորդումը սկսում ենք այսպիսի տագնապալի եւ այսպիսի տխուր նոտայով։ Բայց մյուս կողմից էլ լավատես լինենք եւ մանավանդ որ այսօր շատ հետաքրքիր հյուր ունենք, ցանկանայի որպեսզի մեր հյուրը ինքը իրեն ներկայացներ Արմինեին ես բախտ ունեցա ծանոթանալ շատ վերջերս եւ Արմինեի մասին շատ հրաշալի բաներ եմ լսել։ Արմինե, շատ ուրախ եմ, որ մեր հրավերը չմերժեցիր եւ այսօր տաղավարում ինձ հետ ես։ Նախ ներկայացրու ինքդ քեզ, ասենք ով է Արմինեն։ Շատ բայ։ Առաջինը կուզեի ես էլ իմ ցավակցություններս հայտնեի եւ ամբողջ աշխարհով այս տկնաժամ այս պայմաններում բոլորին ցանկանում եմ համբերություն եւ միասնականություն, քանի որ միշտ մեր այդ բաներն են, որ մեր ազգին օգնել են հաղթահարելու այդ դժվարությունները, որ միշտ մեր պատմության մեջ ունեցել ենք։ Ես Արմինե Ջրաղացպանյան Հակոբյան, ես առաջինը մայր եմ, 3 երեխայի մայր եւ հայ մայր, ու ամեն ինչ ոնց որ սկսվում է դրանից, այս աշխատանքը սկսել է դրանից։ Ես իմ ամուսնու հետ միասին Armenian Kids Club-ն ենք հիմնադրել, այդ ինքը բիզնես է, կազմակերպություն չի, բարեգործական չի, բայց իր հիմքում այդ բարի գործ անելու ցանկությունն է ու դրանով ենք մենք առաջնորդվում։ Մոտավորապես 5 տարի առաջ սկսեցինք աշխատանքները եւ սկսեց իմ ոնց որ մայր լինելու այդ բանի հետ համահունջ լինելով, այո, որովհետեւ ես որ առաջի իմ զավակը ծնվեց, մտածեցի ոնց եմ ես իրան հայերեն սովորացնելու, ինչ resource-ներ կան, ինչ գրքեր, ինչ հեռուստացույցով ինչ կարելի է բան անել մատուցել ու այդ փնտրելու ընթացքում ես գնացի Ասատրապատ գրախանութը մեր մոտ ստեղ Գլենդելում, Ապրիլ գրախանութը եւ այդ գրքերը փնտրելով այդ երաժշտությունը Թալիններ, մյուսը Մագին ռիվ հավաքեցի, մի հավաքածու կազմեցի մոտս ու բայց զգացի որ ինչ որ բաներ կան որ պակասում են մի քիչ շատ լուրջ էին մեր գրքերը, մեր պատմությունները ու մտածում եմ ես ստեղ եմ մեծացել, ես 6 տարեկանում իմ ընտանիքը Հայաստանից եկել են Ամերիկա, Միացյալ Նահանգներ եւ 6 տարեկանից ես մեծացել եմ ոնց որ մի ոդկս Հայաստանում, մի ոդկս այստեղ իմ ամեն ինչը սկսեց մեր ընտանիքում, այդ առաջինն էլ դա ասեմ, որովհետեւ կարծում եմ ամեն ինչն է սկսվում ընտանիքից, ընտանիքում եւ իմ մեջ ներդրել էին այդ հայ լինելու, հայ պահպանելու, ինչքան էլ որ ասենք ես չգնացի հայկական դպրոց, բայց տանը այդ կրթությունը ոնց որ ստացա, հետո որ մի քիչ ավելի մեծացա, դա ամեն ինչ անում էի մեխանիկորեն, հենց փոքր ժամանակ չես մտածում, չես գիտակցում, բայց որ մեծացա ու սկսեցի ես ինձ հարցնել այդ հարցերը, թե ով եմ ես, ով ինչ է նշանակում հայ լինել, ու համալսարան գնալուց ես վերցրեցի բան Armenian Studies դասերը, Սիսանում էի սովորում
եւ այնտեղ minor կար, Armenian Studies minor ու որոշեցի բոլոր այդ կուրսերը վերցնել։ Եվ այդ ընթացքում մի քիչ ավելի խորը սկսեցի ճանաչել մեր պատմությանը, մեր լեզվին եւ մնացած մշակութային բաները, որ մեր տանը դեռ չէի կարողացել ձեռք բերեի։ Ու այդ ժամանակ sense իմ մոտ sense մեծ ոգևորություն ես Armenian այդ մեր club-ի մեջ էի դպրոցում ուսանող անունով մի հատ կազմակերպություններ, որ լրատվական բաներ, այդ ժամանակ չունեինք մենք Google, չունեինք Facebook, չունեինք Instagram, ոչ մի տեսակի բան չունեինք, ունեինք միայն մեզ։ Ու մենք հավաքվում էինք, տենց մտքերը կիսվում էինք, վիճում էինք, խոսում էինք տենց տարբեր թեմաների շուրջ։ Ու հիմնականում ոնց պահպանել հայ լինելը, ոնց պահպանել հայ մշակույթը։ Ինչ նշանակում հայ լինել։ Մենք քանի որ մի քիչ ուրիշ սերունդի երեխաներ ենք, ես հիմա արդեն դառնում 40 տարեկան ես տանի։ Մեր ժամանակ մի քիչ ուրիշ էին հարցերը։ Ոնց որ մենք first generation կամ second generation էինք այդ ժամանակ։ Իսկ հիմա արդեն մեր երեխաները ուրիշ սերունդ են, ուրիշ տեսակի հարցերի շուրջ ենք մենք որպես ծնողներ կանգնած ու մտածում այդ հարցերի շուրջ, բայց հիմքերը այդ տեղերից եկան, այդ ուսանողական տարիներ դրանից առաջ ընտանիքում եւ այլն, ու հետո որ արդեն հասա այն պահին, որ սկսեցի մտածել, լավ, ինչ կարելի է անել, ես սկզբից ման էի գալիս եղած բաները օգտագործել, բայց որ տեսա չկան, ես մտածեցի, լավ, ինչ կարամ ես անեմ, ու ուղղակի իմ համար, որպես սիրողական տենց աշխատանք, սկսեցի մի գիրք պատրաստել, գունավորելու տետրակ տենց, մեր տառերով, այբենարանը, ու ուղղակի իմ համար պատրաստեցի, ամուսնուս ցույց տվեցի, ասեցի նա ինչ բան, սենց, հետո մի քանի բաներ տենց էլի որ սարքեցի, ասեցի ինչ լավ կլիներ, որ սկսեինք սենց գրքեր արտադրել ու բան անել, բայց լիներ ավելի մատչելի, ասենք մի բան էլ էր, որ ինձ բան անում, ասենք շատ թանկ էին գրքերը։ Թանկ չլինեին, այո։ Քանի որ գրքերը գալիս էին հիմնականում Հայաստանից կամ Սիրիայից կամ այդ ժամանակ 10 տարի առաջ ավելի քիչ էին գալիս, ավելի քիչ էին արտադրվում ու հիմնականում 5 գրքեր էին, հիմնականում ասենք 10-12 տարվա գրքեր էին բան ու նորություններ, բաներ չէի տեսնում։ Հիմա չնայած որ մեծ sense մի հատ ոնց ու զարթոնք եղավ, այո, եւ տպագրական այդ կազմակերպությունները Հայաստանում շատ մեծ թափով հրաշալի գրքեր եւ ուրիշ նյութեր են պատրաստում, բայց այդ ժամանակ որ չկար, ես մտածեցի ես ոնց կարող եմ, ինչ կարող եմ։ Մի բան էլ որ ես ընտանիքում եմ սովորել իմ, այն էր որ միշտ սովորել, այսինքն եթե մի բան չգիտես սովորի, մեկից գտի սովորի կամ ինչ-որ մի տեղից սովորի, անպայման չի դպրոցում լինի կամ ինչ-որ տենց հատուկ կրթություն, բայց դու ինքնակրթություն, այո։ Ու դա ինձ օգնեց, որովհետև ես սովորեցի Photoshop, սովորեցի Illustrator, սովորեցի animation ու այդ օգտագործելով այդ նոր իմ ոնց որ գիտելիքներով մի քանի հատ animation պատրաստեցի էլի այբենարանը մեր տառերը ներկայացնելու այդ գրքեր մի երկու հատ բան ու շատ լուրջ չէի վերաբերվում, ուղղակի ոնց որ իմ այդ մեջի այդ բանը դուրս հանելու համար էր, էլի, որ ուղղակի եթե չկարողանայի մի ձևով հանեի, տեսնեի, որ արել եմ, չէի հանգստանա։ Ու առաջի անգամ բանում Թահանգայում տեղի ունեցավ Armenian Cultural Festival։ Եվ այդ տարի որոշեցինք այդ գրքերը։ Դա 5 տարի առաջ էր, երբ որ սկսեցիք։ Դա ամեն ինչը սկսել էր 5 տարի առաջ, բայց դա կարծեմ 2017 թվին եղավ։ Ու առաջի անգամ որոշեցինք ներկայացնել համայնքին այդ գրքերը։ Այդ ժամանակ մեզ միացել էր մեր ընկեր Henry Հովանիսյանը, ինքը այդ ժամանակ աշխատում էր DreamWorks Animation Studio-ում եւ իրար հետ մտածեցինք մենք ինչ հետաքրքիր բաներ կկարողանանք անել։ Ցավոք սրտի մի քիչ այդ ամեն ինչը դեռ պետքա լինի, բայց չի շարունակվում այն պատճառով, որովհետեւ տպած գրքերի շուրջ ավելի մեծ արձագանք ու պահանջ զգացինք
ուսուցիչների կողմից, ծնողների կողմից, երեխաների կողմից ու ինչքան որ շփվեցինք համայնքի անդամների հետ, ինչքան որ երեխաների, ծնողների հետ շփվեցինք, զգացինք, որ պետքական բան ենք անում ու սկսեցինք շարունակել ու հարցնում էին, իսկ այս տեսակի գիրք կա, չկա, մի քանի ամիս հետո պատրաստում էինք, իսկ այս տեսակի գիրք կա ու այդ ձևով մեր գրքի քանակությունը եւ մյուս տեսակի resource-ները շատացան։ Մի փոքրիկ ուզում եմ ընդհատեմ քեզ, որտեվ շատ կարևոր բաներ ես ասում, վախենում եմ բաց չթողնեմ հանկարծ կարևոր բան, որ մեր հեռուստադիտողներին կհետաքրքրի։ Հիմա մեր սեղանը չի երևում էկրանի վրա, բայց առիթ կունենանք ցույց կտանք առանձին գրքերը։ Ուզում եմ ձեր վեբսայթի մասին երկու բառ ասես, որտեվ հեռուստադիտողներին ասենք, թե որտեղ կարող են գնալ։ Ես ինքս շատ հիացա, գնացի ձեր վեբսայթը Սիրելի հեռուստադիտող, նույնիսկ եթե դուք հետաքրքրված չեք մանկական գրքերով հայերեն լեզվով, անպայման գնացեք, շատ սիրեցի ես ձեր վեբսայթը, ինչու սիրեցի այդ կայքը, շատ պարզ էր, պարզ ու հասարակ, գրքերը անմիջապես հենց առաջին այդ հարվածից, առաջին քլիքից տեսնում ես ինչեր եք դուք առաջարկում, գունավորելու գրքեր եք առաջարկում, Այբուբենը սովորելու, այսինքն շատ գունեղ եւ շատ պարզ եւ շատ երեխաների համար վստահ եմ գրավիչ գրականություն եք առաջարկում։ Առաջարկում եք ֆլաշ քարտեր, չէ՞ բաներ, քարտեր, տեսողական դիդակտիկ ուսուցողական քարտեր։ Առաջարկում եք բաներ, քարտեր բացիկներ եք առաջարկում։ Ու բոլորը հայերեն լեզվով եւ շատ գեղեցիկ եւ շատ մատչելի գներով, այսինքն գներն են պարզ, հետո subscribe անելը, բաժանորդագրվելը ինքը շատ պարզ է։ Ուրեմն վեբսայթը ասենք, կայք ասենք www.armeniankidsclub.com Ուրեմն armeniankidsclub.com Շատ հավանեցի, անպայման ստուգեք։ Սիրելի հեռուստադիտող չեք փոշմանի։ Ես խոստանում եմ ձեզ, ես շատ հաճախ այսպիսի բաներ չեմ խոստանում, անպայման գնացեք www.armeniankidsclub.com եւ ծանոթացեք այդ գրքերին, այդ նյութերին։ Իմիջալուց հիշիր որտեղ էր, որ շարունակես, երևի մի քանի տարի առաջ էր, Պերճ գրատունը դեռ կար։ Պերճիկինը մեր կոմիտեի անդամուհի է եւ հաճախ էինք մենք գնում, իմիջիալից Պերճը միշտ աջակցել է մեր ծրագրերին։ Գնում եմ ես միշտ Պերճին ասում եմ, Պերճ, ինձ բացիկներ տուր հայերեն լեզվով։ Ունենք շատ սիրուն բացիկներ, բայց այն ինչ որ դուք եք առաջարկում, ուղղակի լրացնում է այդ պակասը։ Ասենք երբեմն շատ ավելի ուրախ, շատ ավելի սենց անկաշկանդ նկարներով եւ մեսեջներով, բաներով նյութերով մեսեջ բառ մոռացա էր պատգամներով շնորհակալություն ուրեմն եւ շատ սահմանափակ էր ընտրությունը ու ամեն անգամ երբ որ գնում էի Պերճը սենց մի քիչ բանով ասում էր կարծեմ թե 1-2 նոր բան ունենք հիմա ես շատ ուրախ եմ որ դուք ու վստահ եմ որ անդադ աշխատում եք նոր բաներ ստեղծեք ասենք ինչի օրինակ մենք կաղանդը կամ ծնունդը, սուրբ ծնունդը կամ կանանց տոնը, ապրիլի 7-ը կամ մարտի 8-ը կամ ի վերջո մեր անկախության օրը, ինչու մեր հայերեն բացիկներով իրար չուղարկենք։ Հիմա բոլոր հեռախոսներով, email-ներով այդ բաները շատ մոդայք դարձան, վստահ եմ այդ ուղղությամբ եք աշխատում։ Բայց ինքը ձեռագիր բացիկը դասական է, չէ՞, ասենք երբեք չես կարող սխալվել։ Այս հիմա մարդիկ քիչ են գրում իրար բացիկներ, բայց սիրելի հեռուստադիտողներ գրեք իրար։ Այսինքն երբ որ գրավոր ձեռագիր բացիկ է ստանում, դա լրիվ ուրիշ իմաստ ներողություն որ ընդհատեցի Արմինե։ Հիմա ասա թե որտեղից սկսեցիք ու գնացիք եւ որտեղ եք հիմա։ Ասենք ինչ գրքեր, ինչ նյութեր, հետո ինչպես համայնքը կարող է ձեր հետ համագործակցել, աջակցել եւ այլն։ Այդ ուղղությամբ։
Ասեմ շատ բան ունեմ ասելու, քանի որ երբ որ ես սկսեցի այս ամեն ինչը, միայն ես ինքս չեմ աշխատել, մենք թիմ ունենք նկարիչներ, որոնց հետ աշխատում ենք Կանադայից, Հայաստանից, թարգմանիչներ, նորից Հայաստանում են մեր հետ համագործակցում, Հայաստանից են մեր հետ համագործակցում ու իմիջիալուց ասեմ չնշեցի, որ համ արևելյան հայերենով, համ արևմտյան հայերենով ենք մենք ամեն ինչը պատրաստում ու դրա համար մի քիչ ավելի դանդաղ է, քան ես կուզեի առաջ գնում, չնայած ինձ թվում է կողքից կասեն, որ չէ։ Զարմանալի է, որ այդքան շատ գիրք կարողանում եք այսպես փոքր թիմով տպագրել, որովհետև մենք մեծ publishing company չենք ու աշխատում ենք շատ sense համեստ պայմաններով, բայց այդ աշխատանքը շատ կարևոր էր, որովհետև երբ որ ես սկսեցի ծանոթանալ մեր պատմության հետ, մեր լեզվի պատմության հետ, բաներ կային, որ ես ուղղակի զարմանում էի, որ շատերս չգիտենք։ Ու դա էր դառնում պատճառը շատ վեճերի, շատ իրար չհասկանալու ու չհամագործակցելու խնդիրները գալիս էին հենց այդ բանից, որ մենք պատմություն չգիտեինք ու ոնց ենք հասել այստեղը չգիտեինք։ Ու կարծում եմ դա շատ կարևոր է ու ինչ որ ձևով ուզում էի որ մաս կազմեի այդ ոնց որ ասեցիք բաց թողումներին, մի քանի բաց թողումներ կարծում եմ լրացրել ենք այդ բանով, քանի որ շատերը տեսնում են գրքեր, սիրում են, բայց տեսնում են, որ արևելյան հայերենով է միայն ու չեն կարողանում իրանց երեխային տալ, քանի որ դպրոցում ինքը արևմտյան հայերենով է սովորում կամ հակառակը։ Դրա համար որոշեցինք, որ դա էլ պետք է մենք դարձնենք, այսինքն որ խնդիր չլինի, այո։ Մյուսը ոնց որ ասեցիք, արժեքներ, որ եթե պետքա դժվարանա ծնողը հայերեն սովորացնի, դա արդեն մեր նպատակին չի ծառայում։ Հիմա մենք ստեղ ենք տպում գրքերը, տպում ենք local եւ ճիշտը որ ասեմ գրքերը միայն իրանց ոնց որ հաջորդ գրքի համար են ծառայում, այսինքն որ վաճառվում են նորից կարողանում ենք նոր գրքեր բանանել, քանի որ մենք որոշել ենք այս ոնց որ շահը շատ մաչելի չենք շատ բանանում ուշադրություն դարձնում դրա վրա։ Իմ նպատակը դա իմ ամուսինը մի քիչ ավելի practical business բանով է ու ինձ միշտ ինքը խրատում է Իմիջիալուց դա սխալ չի։ Սխալ չի, որովհետև պետք է գոյատևեք, եթե չկարողանաք շարունակել։ Երբ որ վնասով ես աշխատում, իմիջիալուց մեր հայերի համար, մանավանդ մեր սերնդի համար, իմ տարեկիցները, ովքեր սովետական ժամանակների ծնունդ են, մենք կարծես թե ամաչում ենք, որ եկամուտ ունենանք որևէ գործարքից ու լավ գործից, բայց մի ամաչենք, որովհետև երբ որ դու քո գործարքից եւ գործից լավ եկամուտ չես ստանում, այսինքն արդեն մի քիչ հուսահատվում ես, զգում ես, որ իհարկե ազգանվեր գործ է, հայրենանվեր գործ է, բայց նաեւ պիտի գոհացնի քեզ արժեքը եւ քո եկամուտը։ Հիմա ասենք դա իմ անձնական խորհուրդն է, որ մի ամաչեք, որ բիզնես մի քիչ զարգացնեք, իհարկե ոչ այն երեխանի, այն ծնողների հաշվին, ովքեր չեն կարողանալու գնել այդ գրքերը, բայց ես մի ուրիշ մոտեցում էլ ունեմ։ Եթե զգում եք, որ վստահ եմ, որ ձեր վեբսայթի մեջ չկար այդպիսի բան, բայց մարդիկ կան, որոնք կարող են նվիրատվություն անել եւ ասենք շատ գրքեր գնել օրինակ դպրոցների համար, գրադարանների համար։ Շատ լավ կլինի, որ գրադարանների Ես գրադարանի նվիրում եք, հա։ Ասենք իմիջիալուց մի հատ փորձառություն ունեցա գրադարանների հետ, բանավանդ ամերիկյան գրադարանները, պիտի զգուշ լինեք։ Երբեմն դուք նվիրատվություն անում եք, որպեսզի գիրքը գնա եւ մաչելի դառնա հանրության համար, իրենք այդ գրքերը վերցնում են եւ չեն դնում դարակների վրա, այլ շատ էժան վաճառում են, այսպես Գլենդելի պետական գրադարանում, ճիշտ ասած, մեզնից գնեցին մի շատ լավ librarian աղջիկ էր, որ իր հետ հանդիպեցի, Քրիստինե անունով, ինքը շատ ոգևորված էր, որովհետև story time էր անում հայերենով, ու գրքերը շատ չուներ, որով կարող էր story time-ը անել, քանի որ շատ փոքր երեխաների համար գրքեր չկային, ու
այդ խոսակցության ժամանակ իրար հետ որ բան արեցինք, ինքը ինձ ասեց, օրինակ, այս տեսակի գրքեր լավ կլինեն, որ լինեն։ Ես միշտ խորհուրդ եմ հարցրել բոլոր տեսակի մարդկանցից, հենց հատուկ այն մարդկանցից, ովքեր որ երեխաների հետ են շփվում, ովքեր որ ունեն նույն սրտացավը, որ ասենք ես ունեմ, որ ասենք ինչի չկան այս գրքերը։ Այո, այդ գրադարանի համար ինքը գնեց գրքեր, հիմա որոշ մեր գրքերից կան այդ գրադարանում, ցավոք սրտի հիմա գրադարանները փակ են, բայց ես ի նկատի ունեի մեր հայկական գրադարաններում, որ մի հատ կար Թեքիան միության գրադարանը եւ համազգայինի գրադարանը, երկու գրադարաններն էլ չգիտեմ հիմա բաց են թե փակ, բայց մեր գրքերը այնտեղ ես նվիրատվեցի, որ իրանք ունենան մի փոքր մանկական բաժին, փորձում են իրանք էլ այդ ակտիվացնեն, երեխաները գնան, վերցնեն, կարդան։ Բայց հիմա փորձենք գրքերի մասին առանձին խոսել, չեմ մամ ինչքանով կերևա, բայց խնդրում եմ ներկայացրում ես քո գրքերը։ Ասեմ ցույց տանք ոչինչ, հետո եթե բաները ասենք այսպես կարող կերևա։ Լավ։ Ասեմ այս մի բանի մասին, որ շատ ես կարևոր գտա անել, քանի որ դա էլ էր մի բան, որ չկար, բաժանել level-ների, բաժանել աստիճանների։ Ու ոչ թե տարիքային ու ասենք դպրոցում որ դասարանն են, ոչ դրա հիման վրա, այլ թե իրանց կարողությունը ինչ է։ Ու շատ բան արեցի, research արեցի, ասենք մյուս մեծ ամերիկյան տպագրական կազմակերպությունները ոնց են դա անում, ինչ սկզբունքով, այո, ինչ research-ով, ու ես շատ հետազոտելուց հետո որոշեցի սենց 4 մասի բաժանել, ու ասենք սկսում ենք կարդալ, գերազանց կարդում ենք վարժ, պատանի ընթերցող, սենց, ու այդ տվյալներով առաջ գնացինք, մենք այս գրքերը տպելու ու տեսնում եք վերևը կա, ասենք level 2, 3, 2-3։ Հիմա օրինակ Հովհաննես Թումանյանի գրքի վրա տեսնում ենք 3 նշանակում է ու բանը գույնել նշանակություն չի։ Գույնել նշանակություն ունի։ Դա նշանակում է երրորդը ինչ էր։ Կարող եմ կարդալ, այսինքն ովքեր կարող են կարդալ, ինքնուրույն կարդալ։ Թեմաները ավելի ոնց որ մի քիչ լուրջ են, առաջի էտապում իրանք ծանոթանում են կարճ բառերի, որ նոր սկսել են տառերը սովորել, այդ բաց թողումներ էլի ինձ թվում է որ մենք լրացրեցինք, որ չկային այն գրքերը, որ տառերը սովորելուց հետո ինչ կարդան, միջև հասնեն արդեն վարժ կարդալու այն Հիմա Վիկտոր Համբարձումյանի գիրքը արդեն բավական վարժ կարդացողի համար է եւ Վիկտոր Համբարձումյանի գիրքը ունենք սա, որ սա մեր փոքր տետրակներն են գունավորելու։ Տետրակները գունավորելու։ Քանիսն են սրանք շատ են։ Դրանք շատ են, ուղղակի կարծում չեն երևան բանով, հետո մենք առանձին կցույց տանք։ վեբսայթի վրա եթե գնան, հիմա տեսեք շատ անուշիկ բաներ են սրանք։ Սա խելացի նապաստակը, սա հեղինակը ապրում է Շուշիում, մենք ծանոթացանք նրա հետ բանը, ինքը Արցախի ազգային թատրոնի անդամներից է և տենց բարեգործական մի բան էինք կազմակերպել, իր հետ տենց հանդիպեցինք ու ինքը մեր գործերը որ տեսավ, շատ ոգևորվեց ու ասեց ես ձեզ ուզում եմ նվիրեմ մի պատմություն, ասեց սա ձեր համար եմ գրել ու պատմությունը մեզ նվիրեց ու մենք տպեցինք գիրքը, նկարազարդեցինք, Ժենյա Հակոբյանը բան արեց, նկարեց նկարները, պատկերները ու այդ բոլոր թեմաներն էլ մենք որ ընտրում ենք, փորձում ենք համ ինքը լինի մի քիչ ուսուցողական, համ ծառայի այդ բաներին, որը որոշել ենք, ասենք, որ օրինակ կրկնվող բառեր են օգտագործում, այս գրքի մեջ, օրինակ, սա ես եմ գրել, ես եմ հեղինակը։ Գոհարի եւ Շնիկը հեղինակը Արմինեն ինքը եւ երկրորդ կարծես երկրորդ կարգի, այսինքն կրկնվում են անընդհատ բառերը, որպեսզի երեխաները կարողանան վերցնեն գիրք, որը հայերենով է, ինքնուրույն կարդան ու վերջացնեն։ Շատ չդժվարանան կարդալու, որպեսզի իրանք ոգևորվեն։ Գոհարը եւ Շնիկը։
իրանց self-esteem ոնց են ասում, self-esteem-ը բարձրանա, որովհետև շատ անգամ հայերեն կարդալ, հայերեն բանը իրանց համար sense մի քիչ ավելի վախենալու, վախենում են, այո, բարդ, դժվար, այդ բառերն են կապում հայերենի հետ։ Իսկ մենք դա ուզում ենք կոտրենք։ Դրա համար այս տեսակի գրքեր ենք բանանում, արտադրում, որ շատ պարզ, պրիմիտիվ բաները, նախադասությունները շատ պարզ, որպեսզի իրանք այդ վախը չունենան, քաջալերվեն, որ քաջալերվեն եւ շարունակեն եւ իսկ բաներից շարունակենք ինչ էր սա մի քանի դասական պատմվածքներ որոշեցինք այո սա Հովհաննես Թումանյան Խնկոապոր գրածը դա էլ ճիշտն ասած մենք քանի որ աշխատում ենք հենց ուսուցիչների հետ շատ անգամ նրանցից Պապուշախկամը մեզ սա հատուկ խնդրեցին Kittredge Elementary ուսուցիչներից իրանք ասեցին որ քանի որ մեջնորից կրկնվող բառեր կան կրկնվող թեմա կա այնպես շարվում է ինքը երեխաները շատ են սիրում միասին նստում են գորգի վրա ամեն մեկը իր գրքով եւ միասին կարդում են ու խնդրեց ասեցին օրինակ Պապուշախկամը գիրքը ինչ արժեքը ինչքան էր հիշում ես սա 8 է $8, հա, այսինքն $8-ով կարող եք ձեռք բերել, որ իրականում հիմնականում բոլորը այդ արժեքի գիրք արժեք ունի, շատ մատչելի եմ, ես իսկապես շատ հավանեցի եւ բաները եւ սովորենք թվեր, սա առաջին մակարդակի, այսինքն երբ որ նոր են սկսում, այսինքն ոչ միայն տառեր, այլ նաեւ թվեր սովորելու շատ անուշիկ բաներ են Ես օրինակ շատ սիրեցի ձեր ծրագիրը եւ ձեր գրքերը եւ սա եմ ես հեղինակը ես եմ այսինքն ինձ օգնել են չնայած քանի որ մի քիչ մտքերը շարադրել ճիշտ ձևով բան ինձ օգնել Արևմտյան Հայաստանն է կարծեմ խառն է տենց մի քանի հատ սրանցից մի քանի այսինքն եւ դասականները եւ ասենք ավելի երիտասարդ ու ժամանակակից հեղինակներին կարող են երկու լեզվով էլ երկու հայերենով էլ ձեռք բերել ունենք գրքեր որ նույնիսկ անգլերենով էլ կան սրանք բաներն են դա խաղ է խաղ եւ բան flashcard խաղ է ինքը խմբով են խաղում սա ճիշտ ասած շատ են սիրում մենք շատ լավ արձագանք ենք ստանում նստում են խմբով եւ ասում է մեկը ես ունեմ այս տառը ասենք A տառը ով ունի Չ տառը մյուս ով ունի Չ տառը ասում է ես ունեմ Չ տառը ով ունի П տառը ու սենց հերթով խաղ է Իմիջալուց հիմա կորոնավիրուսի ժամանակ երբ որ մեկուսացան ճիշտ ժամանակն է որ ընտանիքներում մեծ ու փոքր այսպիսի խաղեր ունենան եւ խաղան որտեվ չկա իսկապես հայերեն բաներ ես գրեթե չեմ տեսել օրինակ սա նորություն է ինձ համար Եթե գրքեր քիչ թե շատ ինչպես ասացիր Հայաստանում էլ հիմա մի քիչ ավելի բան եղավ, զարթոնք եղավ եւ սկսեցին արտադրել, շատ անուշիկ բաներ են։ Անպայման գնացեք վեբսայթ։ Արմինե, եթե մարդիկ ուզում են կապվեն քեզ հետ, ինչպես կարող են վեբսայթի միջոցով կարող են ասենք։ Վեբսայթի միջոցով, այո։ Հա, կարող են։ Իմիջիալից մի հատ էլ ասեմ, դուք որ ասացիք բաժանագրվելու համար, քանի որ մենք այս կորոնավիրուսի ժամանակ շատերը չկարողացան մեզնից ստանալ գրքեր, ապրում էին օրինակ Գերմանիայում կամ ավելի հեռու երկրներում, որ ամենասկզբից փակ էին ճանապարհները։ Հիմա արդեն բացվել են, բայց փակ էին։ Ու նույնիսկ որ դա էլ չկար, շատ թանկ է ստեղից ուղարկել տարբեր երկրներ, բայց քանի որ բոլորը տանն էին, ուզում էին զբաղվել ինչ-որ մի բանով, մենք որոշեցինք newsletter պատրաստել։ Այդ newsletter-ի մեջ ես բան եմ պատրաստում ամեն շաբաթ պատրաստում եմ մի թեմայի շուրջ worksheet-եր, որ կարելի է տնից տպել, հանել եւ օգտագործել։ Նույնիսկ մի շարք կա, որ տառերն ենք սովորեցնում։ Իմիջիալից դու ունեիր բաներ, որ ցույց չտվեցին։ Մեր հեռուստադիտողին տեղեկացնեմ, որ սրանք միայն մի քանիսն էին, որ ես կարողացա ցույց տալ։ Որտեղ կար որ սովորեցնում էր գրել տետրակներ էին շատ popular շատ են մարդիկ բանանում քանի որ տեսեք ասենք գրել են սովորացնում բացի դրանից նրանք ովքեր որ հայերեն տանը չգիտեն ծնողները
դա էլ է մի խոչընդոտ, որ իրանք չգիտեն, չեն կարողանում իրանք երեխաներին սովորացնել։ Բայց մենք այս գրքի մեջ որոշեցինք, որ անգլերեն տառերով հնչյունները գրենք եւ բառերը գրենք, որպեսզի իրանք տանը կարողանան օգնեն երեխաներին եւ սովորեն ձայները, հնչյունները տառերի։ Իմիջիայլից ասեմ, որ LAUSD-ն այս գրքերը իրենց kindergarten առաջի դասարանի համար օգտագործում են։ 3 դպրոց իրենք արդեն դրեցին այդ հայկական ծրագիրը, որ flag է կոչվում, որ օրվա կեսը հայերենով են դասավանդում, օրվա մյուս կեսը անգլերենով են դասավանդում։ Ու public դպրոցներում արդեն 3 դպրոցներում այդ ծրագիրը կա եւ այդ ուսուցիչների հետ եմ ես աշխատել, որպեսզի նրանց կարողանամ իրանց պետքական բաները պատրաստեմ։ Օրինակ մենք ինչ ձևով լինեն գծերը, ինչ մեծությամբ լինեն տառերը, այդ ամեն ինչը մենք խորհուրդներով, բաներով մշակել ենք։ Եվ ուզեցել ենք նենց լինի, որ ուսուցիչների աշխատանք հեշտանա, որովհետև գիտեմ, որ չունենալով այս resource-ները մեր երեխաներն են տուժվում, ուսուցիչներն են ծանրաբեռնվում։ Դրա համար իրանց հետ մենք այդ հարաբերությունները ունենք, որ ասում եմ ես, եթե ձեզ մի բան պետք է ասեք, ես պատրաստ եմ ձեր համար։ Շատ դրական է, երբ որ ասենք ամիջապես դիտողություն եթե կա, դուք ամիջապես ուղղում եք եւ արդեն վերամշակված տարբերակն եք ներկայացնում։ Մի հատ բանի, կայքի բանը կրկնենք www.armeniankidsclub.com ու բոլոր նյութերը այնտեղ բացիկներից ունեիր, ես բացիկներից ճիշտ ասած ես մի քիչ անտեսել էի բացիկներին, այս վերջերս նորություն չէինք էլ ու բան արել, չենք նոր բացիկներ տպել, բայց կարծում եմ, որ եթե դուք էլ տենց ոգևորված եք, մի քիչ ավելի դրանց վրա կարելի աշխատել։ Իմիջիալոց մի հարցի շուրջ էինք խոսում մեր հեռուստադիտողներից մեկի հետ, որ միշտ քննադատական խոսք է ասում մեզ, վստահ եմ նայում է հիմա հաղորդումը։ Գիտեք, երբեմն շատ պրակտիկ առաջարկներ, գործնական առաջարկներ պիտի անենք։ Օրինակ, մեր հաղորդումների ժամանակ, երբ որ մենք հյուրին հրավիրում ենք, 2 նպատակ ունենք։ Ասենք, եթե մեր հեռուստադիտողները հիշում են, սովորաբար հրավիրում ենք, գերադասում ենք, որ մեր գործարար եւ խելացի եւ բանիմաց եւ հյուրերը լինեն կանայք առաջի հերթին, թողներեն ինձ մեր տղամարդերերը, որտեղ մենք որպես role model, որպես հեղինակություն, որպես sense մարդ, որին կարող են մեր երիտասարդները նայել եւ սովորել, այսինքն գործնական, ասենք հեռուստադիտող ասում էր, ասենք ինչ գործնական, ասենք ում եք հրավիրում։ Հրավիրում ենք մարդիկ, որոնք իրենց օրինակով, անձնական օրինակով։ Հիմա Արմինե ջան, դու երիտասարդ, շատ բանիմաց եւ գեղեցիկ անձնավորություն ես եւ շատ աղջիկներ ունենք մենք։ Հեռուստադիտողներ ունենք, կարող է իրենք չեն, կամ իրանց ծնողներն են, կամ իրանց տատիկ պապիկներն են նայում հիմա մեզ։ Արեք մի բան, ասենք, տես դու սկսեցիր մի գաղափար, որը այսօր ամբողջ գործ դարձավ, որով դու կարող ես նույնիսկ քո ընտանիքը ապահովել նույնպես, ճիշտ է։ Այսինքն, եթե ունեք ինչ-որ գաղափար, եթե ինչ-որ մի միտք ունեք, որը ձեզ հարազատ է, ձեզ սիրելի է, եւ նաեւ ազգանվեր է, օրինակ մենք սովորաբար հրավիրում ենք այնպիսի հյուրերի, մեր հեռուստադիտողները նկատած կլինեն, մենք չենք գովազդում սովորաբար, ասենք, ապրանքներ, ծառայություններ եւ այլն, շահետապնդող, բայց եթե դա ազգանվեր է, չէ՞ որ այն երեխան, որը ուզում էր հայերեն սովորել, հիմա շատ հեշտությամբ կարող է նույնիսկ ինքնուրույն, առանց ծնողի, առանց դասատուի, կամ նույնիսկ մեծերն էլ, իմիջիալոց այս գիրքը, որ ցույց տվեցիր, ես նկատեցի, որ գրքով կարող ես ձեռագիրդ լավացնել, ասենք ձեռագիրը լավացնելու շատ լավ հնարավորություն է, պարտադիր չի, որ դպրոցականն ես, կարող ես մեծ լինել եւ այդ բացիկներից, հայերեն բացիկներից վերցնել եւ գրություն ուղարկել մեր սահմանամերձ շրջանում ապրող մարդկանց, զինվորներին, բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր հերոսաբար պայքարում են
օրինակ որ հայրենիքում մնան եւ եթե կարելի է ասեմ մի միտք դրա հետ կապված անցյալ տարի ես այդ հենց շատ հետաքրքիր է ճիշտ ասած որ դուք այդ ասում եք մանավանդ ձեռագիրը ու գրելու հետ կապված որովհետեւ այդ ժամանակ ես մտածում էի ոնց կարող ենք երեխաներին համոզել որ հայերեն սովորելը գրելու կարդալը կարևոր բան է այս աշխարհում քանի որ շատ անգամ նույնիսկ ծնողներից լսում էի որ հայերեն ինչին է պետք ապրում ենք Ամերիկայում հայերեն սովորելը ինչին է պետք թող գնա ասենք սովորի իսպաներեն օրինակի համար ու ես մտածեցի լավ մտածենք այդ հարցի շուրջ ոչ էմոցիոնալ այլ stop մտածենք ինչի համար է պետք ու այդ մտածելու ընթացքում օրինակի համար եթե մեր երեխաները ապրում են Բեյրութում, Կանադայում, Հայաստանում, Ամերիկայում եւ մնացած մյուս երկրներում միակ կապող բանը իրենց հենց հայերենն է անգլերենով չեն կարող իրանք հաղորդակցվել օրինակ Փարիզում ապրող երեխաների հետ ովքեր որ հայ են ու այդ տեսակի բաներ որ սկսեցի մտածել մի միտք առաջացավ որ մենակ մի փոքր փորձ արեցինք բայց մտածում ապագայում կարելի է դա մի քիչ ավելի մեծացնել ու շարունակել pen pal հասկացողություն կա որ ընկերոջը գրում ես ասենք ու գրում ես ոչ թե տպելով այլ գրում ես նամակ ես գրում ստանում ես նամակ իր մասին ինքը պատմում է դու քո մասին ես պատմում սենց ու մենք մի փորձ արեցինք Bridge of Health մի կազմակերպություն կա ովքեր որ Հայաստանում ապրող երեխաների ովքեր քաղաքով են տարապում իրենց օգնում են իրենց ծնողներին օգնում են որպեսզի դեղորայք հայթայթեն եւ այլն ու իրենց հետ համագործակցելով իրանք գնալու էին Հայաստան ստեղից գնալու էին ու իրենց հետ ուղարկեցինք մենք մոտավորապես 50 հատ բացիկ այտենց ձերքով գրած մեր այստեղի հայ երեխաների կողմից գրված եւ ուղղակի շատ հետաքրքիր ու լավ փորձ եղավ որ համ մեր երեխաները ու մենք բացատրեցինք իրանք ինչու են գրում բացի որ գրում են որ շուտով լավանակ ու եւ այլն ու իրանք ավելի շատ գրում էին ասենք քո ընկերը Ամերիկայից բարի բախտ կամ բարի մաղթանքներ կամ ինչ որ sense մի բան բայց ասեցինք որ տեսեք նրանք անգլերեն չգիտեն եւ միակ ձևը որ կարող են ձեզ հասկանալ հայերենով պետքա գրեք ու ինձ թվում է դա մի շատ փոքր կարող է հետո մնա իրանց մեջ հիշեն դաս լինի բայց շատ փոքր մի բան էր ու բայց կուզենանք որ շարունակենք նման ակցիաներ ու զինվորներին մեր եւ ուրիշ տենց կազմակերպությունների հետ համագործակցելով մեր ստեղի երեխաներին մի քիչ ակտիվացնենք որ իրանք համ կապ հաստատեն իրենց հայրենակիցների հետ Հայաստանում համ պրակտիկապես կօգտագործեն իրենց սովորած հայերենը ու չգիտեմ ընդհանուր ինքը տենց լավ մի բան կստացվի շատ արտակարգ լավ գաղափար այնքան շատ բաների վրա եմ աշխատում այդ է ուզում ասել երբ որ մի բան սկսեցի չկարողացա այդ մի բանը վերցնել ու միայն դա առաջ տանել կողքից ասեցի բայեն ես կարող եմ հենց հիմա գործնական մի հատ առաջարկություն անել իմ քրոջս երեխան Հայաստանում է ապրում քույրս երեխան 6 տարեկան է Եվ քույրս վերջերս մի հատ շատ հետաքրքիր խնդրանքով ինձ դիմեց, ասեց պատկերացնում ես, ասեց Դավիթը որոշել է 6 տարեկան է երեխան սովորել Հայաստանի հիմնը երկել սովորել, ասում է ինքը երաժշտությունը գիտի, բայց երբ որ լսում ես հիմնը, չէ՞ որ հեռուստատեսությամբ եւ ռադիոյով անդադ լսում է հիմնը, բառերը չի հասկանում ինչ է հիմնը Եվ ես մի գիրք ունեմ, որ հայտնի երգերը բանը տեքստով նկարեցի հեռախոսով եւ ուղարկեցի։ Ինչու մեր երեխաներին ու մեր մեծերին չսովորեցնենք Հայաստանի հիմնը։ Այո, շատ հիմա երկու բանակ կա, կարծեմ մի խումբ կա Հայաստանում, որ առաջարկում են հիմնը փոխել, բայց ես իմ անձնական կարծիքն եմ ասում, հիմնը բավական լավն է եւ տեքստը եւ երաժշտությունը Կարծեմ Միքայել Նալբանդյանն է տեքստի հեղինակը ամեն դեպքում հիմնը սովորեցնենք ասենք դասական բան 100-ամյակի արդիվ ցեղասպանության 100-ամյակի արդիվ երբ քայլարշավին էինք մասնակցում Լոս Անջելեսում
մեծաթիվ կարծեմ 60,000 մարդ մասնակցեց այդ քայլարշավին։ Ես հիշում եմ Հարութ Փամբուկչյանը հայ հիմնը երգեց, մենք հասանք բեմին հյուպատոսարանի մոտ Թուրքիայի եւ ցավով նկատեցի շուրջս նայում էի ժողովրդի մեծ մասը չգիտեր հիմնի բառերը։ Ասենք երաժշտությունը կարծես թե գիտեին եւ ուզում էին ձայնարկել։ Դուք պատկերացնում եք, ասենք 60,000-ի մեջ եթե նույնիսկ ասենք 1000 հոգին կամ 2000 հոգին երգեին այդ հիմնը, ոչ միայն տեսանելի, այլ լսելի կլիներ այդ մեր հզոր ազդակը։ Այսինքն այդպիսի բան կամ հայրենասիրական երգեր ուղղակի առաջարկել։ Շատ լավ առաջարկել։ Ու այդ տեսակի բաներ, որ ասենք չենք կարող ինչ-որ մեծ ձևով արտադրել, ես newsletter-ով եմ անում։ Այո, շատ լավ կլինի։ Օրինակ, որ դուք ասեցիք հայկանայք հիմնը օրինակի համար, կամ եռագույնի մասին, շատ լավ։ Օրինակ ցեղասպանության մասին ես մանկական տենց worksheet-եր պատրաստեցի, որ երեխաներին ծանոթացրեց, մի քիչ ասենք սա ինչ է, ոչ թե խորացավ պատմության մեջ, բայց ուղղակի ասենք ներկայացրեց թե իրանք որ միշտ տեսնում են վիժուալ, չէ, ասենք այդ monument-ը կամ բանը, ինչ են դրանք, ինչ է անունը, ինչ է իմաստը, այդ տեսակի բաներ։ Շատ հայրենասիրական լավ մեծ գործ է դա։ Ու երբ որ ասենք ես մտածում էի ներկայացնել այն մարդկանց, ովքեր որ պատմության մեջ բան են եղել, ասենց ծրվել գնացել են, չեն հիշվում, ու որոնց ես էլ չեմ ճանաչում։ Իմ համար սա ոնց որ կյանքի դասեր լինեն, ամեն անգամ մի նոր բան անելուց ես շատ բաներ եմ սովորում, research անելուց եւ այլն։ Շատ բանը գովելի է, նախ ծրագիրը Արմինե, ինչ ասեմ, ուղղակի հիացած եմ եւ շատ ուրախ եմ, որ ամենը ինչպես ասեցի, սովորիր եւ սովորեցրու։ Այսինքն չէ որ երբ որ դու մի բան ես անում, ինքդ պիտի սովորես եւ երկրորդը սովորեցրու դիմացին ինչքան կարող ես։ Մենք մի քանի օր առաջ խոսում ենք, քանի որ պահ եկավ, պիտի օգտագործեմ եթերաժամը եւ ասեմ սրա մասին, հայկական դիվանագիտության մասին ենք խոսում եւ կապում ենք իհարկե Արցախի դեպքերի հետ, այսօրվա Հայաստանում տեղի ունեցող դեպքերի հետ եւ այլն, հենց դրա մասին ենք խոսում։ Ես անուն նույնիսկ տվեցի, ասի ազգային դիվանագիտություն, համաժողովրդական դիվանագիտություն, երբ որ դու ինքդ սովորում ես եւ սովորեցնում ես։ Նախ սովորում ենք մեր պատմությունը, մեր մշակույթը, սովորեցնում ենք դիմացին նույնիսկ ավելին։ Մենք չէ որ միայն մեր մշակույթով չենք սովորացնում, մենք սովորեցնում ենք նաեւ ուրիշներին իրենց մշակույթը։ Այսինքն պահը օգտագործելով ասեմ, որ ամեն պահի ես շատ սիրեցի քո այդ գաղափարը, որ ամեն օր կամ օրվա վերջում կամ հաջորդ օրը առավոտյան թարմ ուղեղով մտածեք թե ինչ եք սովորել։ Ասկին ազգային դիվանագիտության համար ինչ կարող եք առաջարկել։ Եթե այսօր մեկ հայ ու ինձ համար կարևորը հայերին, մանավանդ երեխաներին սովորեցնել, երբ որ իրենք հպարտ լինեն, որ իրենք հայ են, իմանան թե որտեղից են եկել իրենց ակունքները, որն է իրենց պատմությունը, ինչու է այսօր կարևոր հայ մնալը, որտեվ այսօր մենք փոքրատիվ հայություն ունենալով հայրենիքում մենք էլի հզոր ազգ ենք, չէ՞ որ մենք ամբողջ աշխարհում ենք, բայց ինչպես ասացիր, եթե երկու հայ երեխաներ Փարիզում, Լոս Անջելեսում, Երևանում կամ Մոսկվայում չպիտի կարողանան իրար հետ խոսել այդ սոցցանցերի մեջ, արդեն մենք ինչքան բան ենք կորցնում։ Կորուստա շատ մեծ։ Արմինե, կարծեմ մեզ շատ ժամանակ չմնաց։ Իհարկե շատ նյութերը կարևոր էին։ Խնդրում եմ մի քանի բառով ամփոփենք։ Ինչ ես ակնկալում, այսինքն այս հեռուստաժամին, մեր հեռուստադիտողներին ինչ ունես ասելու եւ ինչ կարող ենք սովորեցնել իրենց։ Ես ճիշտ ասած մի քիչ չի ուզենա այդ իմ վրա վերցնեի, որ տենց պատասխանատվություն վերցնեի տենց ինչ-որ բան ասելով, բայց կարող է որպես մայր իմ նման մայրերին ասել, որ երբեք ուշ չի եւ սովորել ինքդ եւ երեխայիդ սովորեցնել հայերենը եւ հիմիկվա մեր էս technology of հարուստ կյանքում ուղղակի ոչ մի ոնց որ excuse, ոչ մի
Պատճառ չկա, արդարություն չկա հայերենը չսովորեցնել, ինչ որ ձևով, մի երգ դնել, մի բանաստեղծություն, մի տետրակ, մի փոքր մի բան ինքը էլի իր ոնց որ աշխատանքը կանի, իր մեջ այդ սերմը կցանի երեխայի, որ կմեծանան նույնիսկ կարողա չմտածի գիտակցաբար ասենք մտածի հայ լինելու մասին, բայց քանի որ իր մեջ կլինի այդ սերմը, ինչ որ ժամանակ կգա, որ ինքը արդյունքը կտա ու հետ կնայի ու մեզ պետք են այդ տեսակի սերունդներ, հայ երեխաներ, ովքեր կմեծանան եւ եկող խնդիրները կլուծեն, քանի որ մեր խնդիրները անվերջ են, մենք անընդհատ ինչ որ պայքարների մեջ ենք ու կարծում եմ դրա պատճառով էլ այդքան մենք հզոր ենք, որ դուք ասեցիք, որովհետև անընդհատ մենք ստիպված ենք եղել օգտագործել մեր resource-ները ինչքան էլ որ քիչ են եղել, բայց օգտագործել ներուժը, օգտագործել մեր ներքին այդ գենետիկորեն եկած այդ ուժը, որպեսզի հաղթահարենք եւ բացի հաղթահարելուց, բացի գոյատևելուց, նույնիսկ մենք աշխարհին տանք շատ մեծ բաներ, գիտնականներ ունենք եւ համայնքի գործիչներ եւ այլն, ովքեր որ առանց իրենց աշխարհը չէր լինի այնպես ինչպես որ հիմա է եւ ուղղակի մենք պետք է սկզբից գիտակցենք այդ մասին, որպեսզի երեխաներին էլ կարողանանք բանանել, որ իրանք իմանան մենք ոչ թե ուղղակի դրոշը ծածանում ենք եւ դրանով ուրախանում ենք, այլ իրոք կա պատճառ, որի համար մենք այդքան հպարտ ենք եւ մեզ այդպիսին ենք զգում։ Այո։ Արմինե, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ եկար եւ ժամանակ տրամադրեցիր մեզ եւ մեր հեռուստադիտողներին։ Երկրորդ ուզում եմ շնորհակալություն հայտնել քո արած գործի համար։ Մեր այդ խմբով։ Ձեր խմբի, այո, ձեր խմբին բոլորին հաղորդիր մեր շնորհակալությունը եւ իհարկե շնորհակալություն նաեւ քո ամուսնուն։ Մենք դրա մասին էլ ենք շատ խոսում, իմ HR-ից կոնֆերանսներից մեկի ժամանակ հենց դա ենք խոսում, երբ որ գիտես, երբ որ կինը գաղափար ունի եւ աջակցություն է ստանում ամուսնու կողմից, այսինքն դու կրկնակի ես հաղթանակում։ Եվ հակառակը, ասենք, եթե լավ գաղափար ունի, լավ գործ է անում ամուսինը եւ աջակցություն է ստանում կնոջից, ու ոչ միայն կնոջից, երեխաներից, մորաքույրներից, հորաքույրներից, տատիկ-պապիկներից, կեսուր-կեսրարներից եւ այլն։ Շատ ճիշտ է։ Այսինքն, չէ՞ որ միայնակ չես կարող անել այդ ամեն ինչը։ Վստահ եմ, որ պահեր կան, որ դու այնքան կլանված ես, որ քեզ աջակցություն է պետք, որ ինչ-որ մեկը հոգսը վերցնի։ Այսինքն շնորհակալություն հայտնենք բոլոր այն անձանց, ովքեր աջակցում են քեզ քո ընտանիքի մեջ եւ ընտանիքից դուրս, որպեսզի գործը քայլի։ Եվ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ armeniankidsclub.com, եթե գնաք, գրքերը այնտեղ կարող եք տեսնել, բացիկները եւ այդ քարտերը, որոնցով կարող են սովորել եւ խաղերը քարտերի ձևով ու արևելյան, արևմտյան հայերենով կարող են ձեռք բերել այդ նյութերը։ Հուսամ, որ մենք էլի կհանդիպենք։ Այո, շատ հաճելի։ Եվ ես հուսամ, որ հայկական հիմնը ձեր գրքերի միջոցով կսովորեն ոչ միայն երեխաները, այլ նաեւ մեր մեծահասակները, որպեսզի առիթ եղած դեպքում ոչ միայն լսեն, այլ կարողանան երգել հայկական հիմնը։ Այսքանով, եթե ավելացնելու բան ես Ես կուզեի շնորհակալություն հայտնել, եթե կարելի է դուք ասեցիք այն ինչ որ պետք է ճիշտը ես ասեի, իմ ամուսնուն, իմ երեխաներին, իմ ծնողներին, իմ ամբողջ ընտանիքին եւ մեր շրջապատված բոլոր այն մարդիկ, ովքեր որ այս 5 տարվա մեջ իրոք իրենց բարի խորհուրդներով քաջալերելով կամ ուղղակի, ասենք, փոքր ինչ որ մի բանով օգնել են եւ Սևանին, որ ձեզ հետ ծանոթացրեց եւ ձեզ որ կարողացա այսպիսի ազատ եւ արտահայտվել եւ պատմել ձեր հեռուստադիտողներին, այո, շատ շնորհակալ եմ, շատ հաճելի հարցազրույցների համար։ Մեր հեռուստադիտողներին էլ հիշեցնեմ, որ եւ կայքի միջոցով
Եվ կարող եք նույնիսկ բարեգործականի համարը տեսնում եք պաստառի վրա, ասենք տեղյակ լինել, նույնիսկ եթե միջոցառումներ կան կամ դպրոցներ, մանկապարտեզներ եւ այլն, որ ուզում են նյութերը ձեռք բերեն իրենց երեխաների համար, կարող են թե բարեգործականի մեր համարով եւ թե հայկինի կոմիտեի անդամների միջոցով եւ թե ձեր կայքով իհարկե կապ պաշտպանել եւ տեղյակ լինել։ Այսքանով ամփոփենք մեր այսօրվա հարցազրույցը, իհարկե շնորհակալություն հայտնենք նաև մեր բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր ոչ միայն դիտում են մեր հաղորդումները, այլ իրենց այսպես կառուցողական քննադատությունն են ասում, որ մենք ավելի լավացնենք մեր հաղորդումները։ Շնորհակալություն, եղեք ապահով եւ Սփյուռքում եւ Հայրենիքում եւ հուսանք, որ այդ վատ լուրերով չենք սկսի մեր հաղորդումները։ Շնորհակալություն, ցտեսություն, մինչև նոր հանդիպում։